Գյումրու քաղաքապետ Արանի բնակ կոմունալ և շրջակա միջավայրի պահպանության բաժինը քաղաքի տարբեր հատվածներում շարունակում է ծառերի հետման գործընթացը։ Հաղթանակի պուրակից զատ աշխատանքներ են տարվում նաև խաղաղության օղակի այգում։ Այստեղ ծառերի ոչ միայն սանիտարական, այլև խորը հետման գործընթաց է իրականացվում։ Անդրադառնալով հետման համար նախատեսված հատուկ եղանակային պայմաններին, մասնագետները նշել են, որ ծառերի հետում կազմակերպելու համար օդի նման ջերմաստիճանը թույլատրելի է համարվում։ Խաղաղության այգում ծառերի ետը ավարտվել էր, մնացել էր երկու ծառ, որ նոր այսօր ետը խոր ետը կավարտվի այս երկու ծառերը։ Ու այգին կա կանաչապատման գծով նորմալ տեսքի։ Ընդհանրապես Երևանյան խճուղին է կատարվեց խոր ետ, հիմա այս ավարտվելուց հետո կսկսվի և կավարտենք հաղթանակի այգին։ Նախ առաջին ակրավի բները կվերանան, որ մարդիկ կարողանան հանգստի կոտի, որպես օգտագործեն, կարողանան մտնել այգին նստել հանգստանալ։ Հետո կարնանը մեկ ծառերի ձևավորում կտանք, որ գնդաձև ձև կստացվի, գեղեցիկ այգի կդառնա։